հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության կառավարության հայ ժողովրդի ու անձամբ իմ անունից շնորհավորում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության օրվա արդին։ Այս առանձնահատուկ օրը հնարավորություն է տալիս վերստին արժևորելու ժողովրդավարության այն գաղափարները, որ հիմնադիր հայրերը դրել էին Ամերիկայի Միացյալ Նահանգների ստեղծման հիմքում։ Եվ այսօր մեր ամերիկյան բարեկամների հետ տոնում ենք այս նշանակալի օրը, վերահաստատելով Հայաստանի հանձնարարությունը այդ ընդհանուր ժողովրդական արժեքներին։ Օգտվելով առիթից, ցանկանում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ամերիկյան կողմին, Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումների օրակարգին աջակցելու համար։ Տիկնայք և պարոնայք, կայուն ժողովրդավարության կայացման կարևորագույն նախապայմաններից է խաղաղությունը։ Հայաստանի կառավարության համար առաջնահերթություն է տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության հաստատումը։ Այս համատեքստում մենք բարձր ենք գնահատում ամերիկյան կողմի հետևողական ջանքերը, միտված խաղաղության օրակարգի կյանքի կոչմանը։ Կարևորում ենք նաև Հայաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը սատարող ԱՄՆ հասցեական հայտարարությունները։ Ցանկանայի նաև երախտագիտություն հայտնել Հայաստանի տնտեսության զարգացմանը և դիմակայանության բարձրացմանն ուղղված ԱՄՆ շարունակական աջակցության համար։ Լիահույս եմ, որ մեր համատեղ ջանքերով կիրականացնենք ՀՀ և ԱՄՆ գործադիրների միջև առևտրի և ներդրումների շրջանակային համաձայնագրով նախատեսված աշխատանքները։ Այս համատեքստում պետք է ընդգծեմ, որ տնտեսական համագործակցությունը վերջին տարիներին ակտիվացել է, սակայն այս ուղղությամբ մենք ունենք չիրացված հսկայական ներուժ։ Հայաստանը և Ամերիկայի Միացյալ Նահանգները զարգացնում և ամրապնդում են գործընկերության լայն շրջանակ, հիմնված փոխադարձ հարգանքի, ընդհանուր արժեքների և դրանք առաջ մղելու հանձնարարության վրա։ Առանձնահատուկ շեշտեմ, որ ուրվագծվել է նաև ռազմավարական երկխոսությունից ռազմավարական գործընկերության մակարդակի անցում կատարելու հեռանկարը։ Մենք պատրաստ ենք համատեղ գործնական քայլերի այս հեռանկարը կյանքի կոչելու համար։ Մեծ արգոդեսպան, հարգելի բարեկամներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ անկախության տոնի արդիվ և մաղթում Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդին խաղաղություն, բարօրություն և առաջընթաց։ Շնորհակալություն ուշադրության համար։